Ոսկեզարդերը եղել են ընդհանուր 36 կիլոգրամ քաշով 3 կտորից։ Նախաքննությունը պարզել է, Հայաստանի պատմության ամենախոշոր գողոնը ոչ թե 36 կիլոգրամը, ինչպես սկզբնական փուլում էր հայտարարվել, այլ 38։ Դատարան կգնա, սակայն 25.5-ը, քանի որ ձուլակտորներից մեկը դեռ փնտրում են։ Հապշտակվել է ընդհանուր 298 միլիոն Ռուսաստանի տաշնության ռուբլի և 3 ոսկու ձուլակտորներ։ Քննությամբ հայտնաբերվել է 2 ոսկա ձուլակտորը, հանցագործների կողմից հապշտակված, և 78 միլիոն 550 հազար Ռուսաստանի տաշնության ռուբլին։ Տուժողը Ռուսաստանի դաշնությունում գործարար է, ով զբաղվում է գումարների, այսպես ասած, փոխադրումներով։ ՏԱՏԽԶ-ը նշում է, գործել է հանցավոր կազմակերպություն, որի անդամները նախապես տեղեկանալով փոխադրումների մասին կատարել են դերաբաշխումներ ձուլակտորներն ու ռուբլին հապշտակելու համար։ Մինչև դեպքը ապրիլի 10-ը հանցախմբի անդամներից մեկը նախ ընկերոջից մեքենա գնելու պատրվակով ձեռք է բերել Porsche մեքենա, ապա խմբի անդամների հետ հապշտակել մեկ այլ Porsche-ի համարանիշն ու ուղևորվել Սվարտնոց օդանավակայան։ Հանցախմբի անդամներից մեկն էլ օդանավակայանում հետևել է տուժողների տեղաշարժին, նրանց ժամանման մասին տեղեկությունը հայտնել խմբին, որոնք էլ ըստ դրանքի Porsche-ով հետապնդել են դուժողներին։ Փարաքյար համայնքի Երևանյան Խաշմերուկի վրա զենքի սպառնալիքի տակ կանգնեցնելով ավտոմեքենան իջել են ավտոմեքենայից, դուժողներին անցկացրել են ձեռնաշղթաներ, թմրամիջոց, զենք եւ այլ արգելված իրեր փնտրելու պատրվակով վերջիններից ձերբակալել են։ Մեքենայից հապշտակելով ամենաբարձր 999 հարկի ոսկյա ձուլակտորներն ու ռուբլին տուժողներին նստեցրել են մեքենան ու արցունքաբեր գազ կիրառելով դիմել փախուստի։ ՏԱՏԽԶ-ի խոսքով նույն Porsche մեքենայով ուղևորվել են Արմավիր Մերձավան համայնք, Ավազի հանքերից մեկում թաքցրել մեքենան։ Բլուրների մոտ եղել է նախապես փորված փոս, որտեղ կանգնեցրել են Porsche Magnus-ի ավտոմեքենան եւ հանցավոր կազմակերպության անդամներից Վանիկ Ջալիբեգյանի ցուցումով նշված հանքի տրակտորիստը Հարություն Պետրոսյանը համապատասխան էքսկավատորով հողը լցնելով թաքցրել է Porsche Magnus-ի ավտոմեքենան, այդ կերպ թաքցնելով հանցագործության հետքերը։ Հանցագործության հետքերը թաքցնելիս անջատել են նաև տեսանկարահանող սարքերն ու դրանք թաղել հանքի տարածքում, հավելում է ՏԱՏԽԶ-ը։ Գործող քրեական հետապնդմանը ենթարկվում 11 անձ, որից 3-ը հետախուզվում են, դատարան է ուղարկվել 8-ի վերաբերյալ մասը։ 8-ից 5-ը կալանավորված են, 1-ը տնային կալանքի տակ է, 2-ի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրված բացակայելու արգելքը։ Կալանավորվածներից Կարեն Մանթաշյանի պաշտպանը Էմին Խաչատրյանն ասաց, մեղադրանքը չեն ընդունում, կխոսեն նյութերին ծանոթանալուց հետո։ Տնային կալանքի տակ գտնվող Անդրանիկ Դավթյանը եւս մեղադրանքը չի ընդունում։ Նրա պաշտպանն ասաց, նույնիսկ դատարանը կալանքի հարցի քննարկման ժամանակ արձանագրել է, որ բացակայում է հիմնավոր կասկածը։ Եթե բացակայումը հիմնավոր կասկածը, ապա բնականաբար քրեական մարմնով ստացված նյութերը չեն կարող բավարարել անձի առավելապես դատապարտման հավանականությունը կնահատելու համար եւ նման պայմաններում վարիտ իրականացնող ուղղակի պատասխանատու են։ Մեղադրանքը փոփոխել նոր միայն նախաքննության ավարտ հայտարարել։ Դուք հերքում եք ձեր պաշտպանյալի մասնակցությունը դեպքին։ Ոչ։ Իմ վստահորդը ընդամենը ստանալով հրացազան իր եղբորից, ու ավտոմեքենա շտապել է Էրեբունի թանգարանի մոտ, այն բանից, երբ որ ամբողջ գործողությունը արդեն կատարված է եղել, եւ եղբորը ուևս 3 կամ 4 անձանց տեղափոխել է իրենց դաչա։ Ըստ պաշտպանի չկա մեկ ապացույց, որ իր պաշտպանյալը բացի եղբորի ճանաչել է մյուս մեղադրյալներին ու որ տեղյակ է եղել դեպքի մասին։ Քնիչի խոսքով էլ մեղադրյալը նախապես է տեղեկացել հանցագործության ավարտի մասին։ Վերցնում է իր քենակալի Honda Magnus-ի ավտոմեքենան եւ գնում է հանցագործներին, տեղափոխում է իրենց ամառանոց, որտեղ որոշակի ժամանակ մնալուց հետո հանցագործներին տեղափոխում է անուհետև Չարբախի տարածք, որտեղից վերջիններս դիմում են փախուստի։ Ինչպես է 38 կիլոգրամ ոսկին անցկացվել Հայաստան, այս հանգամանքը ևս քննության առարկա է դարձել։ Մենք մաքսային երկրների կազմում ենք գտնվում, ինքը փոխադրելով ընդամենը համապատասխան ամփոփագիր է լրացնում դրա վերաբերյալ, որտեղ նշում է, թե ինչ նպատակով է փոխադրում եւ ինչ է կատարվելու այդ փոխադրված ապրանքի հետ։ Անջատված մասով քննությունը շարունակվում է, միջոցներ են ձեռնարկվում հետախուզվողներին հայտնաբերելու խմբի ղեկավարին ու չպարզված անձանց ինքնությունները պարզելու հապշտակված գումարի մի մասը եւ մեկ ձուլակտորը հայտնաբերելու ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ գողոնի արժեքն անցնում է 22 միլիարդ դրամ։ ՏԱՏԽ Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։